Ուզում եմ մտնողորդ ավելի բարի դառնա, ողջույնների հրավառություն իհարկե չենք անում, բայց բնականաբար հարցը հետևյալն է։ Պարոն Արությունյան, ժամանակը կարճ է, գիտեք, որ հանրային մեծ դժգոհություններ կա, չեք խուսափի այդ դժգոհություններից։ Առաջինը հատկապես տարական դասարաններում դիմակ կրելու արդյունավետությունը, թթվածնային քաղց եւ այլն, ոնց է կարծում, կա հստակ տեղեկատվություն այդ թվում առողջապահական ոլորտից։ Երկրորդը, ձեր նախարարությունում կառավարման գործընթացները ինչ-որ չափով դանդաղացված են, դրա փաստը այն է, որ մի շարք պետական բարձրագույն ուսումնական հաստատություններում տարիներով ժամանակավոր պաշտոնակատարներ են համարվում ռեկտորները։ Ես այնտեղ օրինակ Երևանի պետական համալսարան, Շիրակի պետական համալսարան եւ այլ, ուրեմն եթե օրինական ընտրված խորհուրդներ են, դուք դա պետք է ասեք, ինչու՞մ նա խնդիրը, որ այդ գործընթացը դանդաղ է կազմակերպվում, որովհետեւ դա գիտելիքների արտադրության խոշորագույն կենտրոններ են։ Այսինքն եթե մենեջմենտը կաղում է, անորոշություն կա, պրոբլեմ կա։ Մի ուրիշ տեղ է տնտեսագիտական համալսարանում ընտրվել ռեկտորը, եթե ձեր կողմից ձևավորված խորհուրդ կա, ռեկտորը չի նշանակում։ Դա ինչ խնդիր է, այսինքն միտեղ ռեկտորներ չեն ընտրվում, մի ուրիշ տեղ ռեկտորը ընտրվել է, ուրեմն չեք հաստատում կառավարության կազմում։ Մի հատ խնդրի հստակ պարզաբանում տայեք, թե ինչու՞մն է խնդիրը։ Շնորհակալություն։ Դիմակների հետ կապված, պարոն Մելքմյան, դիմակների վերաբերյալ ուղեցույցում բոլոր կարգավորումները ուրեմն համաձայնեցված են առողջապահության նախարարության հետ, և այդ առումով առողջապահական ցուցումները մենք նախկինում ստանում ենք Պարետատնի ձև առողջապահության նախարարությունից, և ըստ դրա առաջնորդվում ենք, մենք կարծում ենք, որ ներկայում դիմակների կրելու ուրեմն անհրաժեշտությունը կա, կապված կորոնավիրուսային լարված իրավիճակի հետ, այսօր գիտեք էլի թվերը որոշակի աճ են արձանագրել, և մենք չենք ցանկանա, որ հատկապես դպրոցների վերաբացման հետ կապված մենք ունենանք մի իրավիճակ, երբ կունենանք երկրորդ ալիք, և ստիպված կլինենք դպրոցները փակելու, մենք բոլոր գործողությունները ուղված են նրան, որ պահպանենք մեր ուսուցիչները և աշակերտների առողջությունը և պահպանենք կրթական գործընթացների անընդհատությունը։ Մյուս հարցերին եւի արձագանք։ Արձագանք։ Եվ իհարկե, եթե ժամանակ կմնա, նաև այս ուսման վարձերի թանկացման հետ կապված խնդիրը, որ իսկապես հիմա պատեհ ժամանակը չի, կարելի է ինչ-որ մի բաներ հետաձգելով այդ ուսման վարձը ուզել կամ ուրիշ լուծումներ քննել, այսինքն գնանք այն ճանապարհով, որպեսզի այս ոչ հեշտ դժվար փուլում լուծումները մատչելի գտնել, որտեղ մարդկանց ծնողները եկամուտներ չունեն, եկամուտները իջելա, մենք այդ ուսման վարձը չասենք էլի, որ 100% վարկեր են տալի, այդ վարկերն էլ վերջը բերա մնում։ Խնդրեի սրան էլ արձագանքեք։ Շատ լավ, ուրեմն ռեկտորների ընտրության և առհասարակ այդ գործընթացների հետ կապված, պարոն Մելքումյան, Հայաստանի Հանրապետությունում 2012-18 թվականին տեղի են ունեցել լրջագույն քաղաքական փոփոխություններ, և բուհերը այդ քաղաքական գործընթացներում դրան նախորդած բավականին կարևոր դերակատարում ունեին, և բնական են այն վիճակները, որոնք այսօր կան նույն բուհերում կոորդինատների ճշգրտման առումով։ Այո, ես կարող եմ ընդունել այն քննադատությունը, որ որոշակի հապաղում կա, բայց ձեր ասած տրամաբանությամբ նշանակում է, որ մենք պետք է արհեստական գործընթացներ հրահրենք, որ արագ նշանակվեն ռեկտորները, դա մենք չենք կանի, և կարծում ենք, որ բնական գործընթացով դա տեղի կունենա։ Տնտեսագիտական համալսարանի առումով կա խնդիր, և մենք հիմա դա քննարկում ենք։ Ինչ վերաբերում է վարձերին, վարձերը ուրեմն բարձացվում են բուհերը, և իրենք են պատասխանատու իրենց որոշումների կայացման համար, նախարարությունը վարձերի բարձրացման հետ կապված առնչություն չունի։ Միքայել, բայց ներողություն եմ խնդրում, ուսանողների, գիտեմ, ուսանողների որոշակի թվի բողոքների մասին մենք ստացել ենք այդ դիմումը, և դիմումը կքննարկենք, նաև իրենց հետ հնարավոր է քննարկենք, և կարծում եմ որոշակի լուծումներ կգտնենք։ Սրփուհի Գրիգորյան։